բայց ասեք էդ իմ համար, ես իմ հայր ջան, կարա ախպեր, ուզում եք սովորեք, բայց խորհուրդս տալիս եմ ձեզի, սովորեք այն ինչը, ինչը որ դուք համարում եք կարևոր ձեր մտովի, ախպեր։ Չեմ ասում ոչ մի տեսակի ոչ մի բան մի արեք, թքած ունեցեք ամեն ինչի վրա, բանի, ռսի կյանքով ապրեք, այսօր ապրեք, վաղը թիմաց թե ինչ կլինի, ախպեր։ Կարևորը, հայր ջան, սովորեք այն ինչը որ ձեզի պետք է ու եղեք լավ մարդ կյանքում, ախպեր։ Ու ինչի մեջ է որ կմտնեք ելեք, շարժվեք խելքով։ Ինչ լմա այս կյանքում, արա սա սուտ ա, որ ասում են բախտ ա, ճակատագիր ա, ես իմ ինչ ա, արա սուտ ա, ինչ էս կյանքում լմա քո խելքից ա, ախպեր։ Դրա համար ինչ որ ընկեր կանեք էս կյանքում, ինչի մեջ կմտնեք, ինչի մեջ կհելնեք, արեք ձեր խելքով, խելացի, մի տենում եմ, էլի հայր, ես այնքան մարդու հետ եմ այտենց հարցերով, լուբայ հարցով առնչվում, շփվում, բան եմ անում, այդ ամեն ինչ ես հասկանում եմ, որ լիքը մարդիկ, ախպեր, մտածում են սահմանափակ, լիքը մարդիկ մտածում են սահմանափակ էս կյանքում։ Это вымысел, я пока не